Birazdan հարցատեսչյան եթերում լուրեր լատվական սկսում այր աշխատանք կբարև ձեզ։ Այսօր հոկտեմբերի 22-ին Կոտայքի մարզում ավտովթարի հետևանքով զինծառայող է մահացել։ Ժամը 5:40-ի սահմաններում Opel Magnus-ի ավտոմեքենան Երևան-Սևան ավտոճանապարհին դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց, բախվել ծառերին և գլխի վայր շրջվել։ Ինչի հետևանքով վարորդը 27-ամյա Գրիգոր Գրիգորյանը տեղում մահացել է։ Վերջինս կոչումով կապիտան էր և Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության զորամասում աշխատում էր որպես վաշտի իրամանատար։ Առաջացած հրդեհի հետևանքով մեքենան ամբողջովին մոխրացել է։ Փաստի առթիվ նախապատճաստված նյութերն ուղարկվելու են Հայաստանի Հանրապետության զինվորական դատախազություն։ Մեկ այլ ավտովթար է այսօր տեղ ունեցել Երևան-Սևան ավտոճանապարհին Քաղցի գյուղի մոտ։ Արտակարգ իրավիճակների նախարարություն հոկտեմբերի 22-ին ժամը 6:00-ին տեղեկություն է ստացվել, որ Երևան-Սևան ավտոճանապարհին Քաղցի գյուղի մոտ տեղ է ունեցել ճանապարհատրանսպորտային պատահար հրդեհի բռնկումով։ Անհրաժեշտ է փրկարների օգնություն։ Ըստ արտակարգ իրավիճակների կայքի հրդեհը մարվել է ժամը 6:01-ին։ Ամբողջությամբ այրվել է Opel Astra ավտոմեքենան։ Ավտոմեքենայի մոտ հայտնաբերվել է անձը չպարզված 30-40 տարեկան տղամարդու դի առանց այրվածքների։ Այլ նորություններ։ Հարևան Գեղարքունիքի մարզի Վարդենիսի տարածաշրջանում 1 տասնյակից ավելի սիբիրյան խոցի դեպք է գրանցվել։ Այս մարդկանց մոտ հիվանդության առկայության կամ հերկման մասին հնարավոր կլինի խոսել միայն 14 օր անց, երբ պատճաստ կլինեն փորձաքննությունների պատասխանները։ Մարդիկ, որոնց մոտ կասկածվում է սիբիրյան խոց, տեղափոխվել են հիվանդանոց և ստանում են հակաբիոտիկային թերապիա։ Նրանց շարքում բարեբախտաբար երեխաներ չկան, հիմնականում մեծահասակներ են, որոնք զբաղվում են անասնապահությամբ և գործընդունում կենդանիների հետ։ Սիբիրյան խոցն առաջանում է կենդանների հետ շփման արդյունքում, վարակվում են հիվանդ կենդանուց կամ դրա մսամթերքի օգտագործումից։ Այս հիվանդության դեպքում մարդը մարդու համար վարակիչ չէ։ Սիբիրյան խոցի ախտանշաններն են՝ մաշկի վրա վերքերի առաջացումը, ջերմությունը և այլն։ Առողջապահության նախարարության պետական հիգիեն և հակահամաճարակային տեսության գլխավոր մասնագետը նշում է, որ պետք է ուշադիր լինել միս գնելիս, գնել միայն մսամթերքի վաճառք իրականացնելու թույլ տվություն ունեցող կրպակներից։ Ուշադիր լինել արդյոք այն պահպանվում է սառնարանում կամ համապատասխան փաստաթղթեր թե ոչ։ Վերադառնանք մեր քաղաք։ Հրազդան քաղաքում ջրագծերը փոխվեցին, սակայն արված աշխատանքների հետքերը դեռևս մնում են։ 2012 թվականի սկզբին Համաշխարհային բանկի տրամաճած գումարներով Հրազդան քաղաքում ջրագծերի վերանորոգման հսկայական աշխատանքներ տարվեցին։ Հին ջրախողովակների շատերը փոխարինվեցին նորերով։ Աշխատանքները դեռևս ավարտված չեն, և ինչպես նշեց Հայ ջերմուխ գոյուղի Փակ բաժնետիրական ընկերության տնօրեն Պատրիկ Լորենը, մնացած աշխատանքները նախատեսվում է իրականացնել 2013 թվականին։ Անցյալ տարի Հրազդան քաղաքում to improve in order to reach 24 hours. Բարկային միջոցներով ցածը բարելավվեց, մենք շարունակելու ենք եւս նախագիծը սպասում, որը որ պետք է երկրորդ փուլով էլ իրականացվի. 2 years ago we did a part of Abovian. 2 տարի առաջ մենք Հրազդանի ուրեմն ժամատակարման ցածի մի մասը բարելավեցինք. And next year we will continue a big part also to complete Abovian. Մյուս տարի կշարունակենք հաջորդ փուլով արդեն եւս մեկ մեծ մաս Հրազդան քաղաքի ջրամատակարման ցանցին բարելավել։ Արված աշխատանքներն իրենց հետքն են թողել Հրազդանի փողոցների վրա։ Փորեցին, բայց չփակեցին, բարգանում են բնակիչները։ Տեղ կա ասֆալտը պատածի, մանկապարտեզի ճանապարհը աղջիկ, այն մոթորնիկի ընտերը աճախում։ Չան, երբ որ անդրև է գալիս, սա ցեխակույտերը, ջրակույտերը հավաքում եւ անհարմար է տանել։ Մենք ամբողջ ցեխի մեջ կորում ենք։ Դուք ինքներդ եք տեսնում։ Նույնիսկ ամեն ինչը տուն է գալիս։ Բայց հուսամ ժամանակի խնդիր է, ամեն ինչ կլուծվի։ Փորված ջրախողովակների տարածքների միայն մի մասն է ասֆալտապատված, փողոցներում հանդիպում են կողքի տարբեր պատկերներ՝ նոր արված ասֆալտ և ընդամենը 1 մետր հեռավորության վրա քանդված գետին։ Թոշակառուների վիճակը վատթարացնող օրենքը, որն ուժի մեջ է 2012 թվականի մայիսից, հարուցել էր մի շարք թոշակառուների բողոքը։ Օրենքի հերթական զոհը Հրազդանի տարածաշրջանի Լեռնանից համայնքի բնակիչ Անահիտ Մկրտչյանի մայրն է։ Տիկին Անահիտը պատմում է, որ 4 տարի առաջ 78-ամյա մորը անվասայլակով ժամանակավոր տեղափոխել էին Ռուսաստանի Դաշնություն եղբոր մոտ, որպեսզի բուժքույր հարսը խնամի սկեսրոջը։ Ձեր կինը վստահ է եղել, որ վերադառնալու դեպքում կստանա մի քանի տարիների կուտակած թոշակ, այն այսօր կանգնել է փաստի առջև։ 2012 թվականի մայիսի 5-ին նոր օրենք է հրապարակվել, չգիտեմ, որի հիման վրա վերջին 3 տարվա կենսաթոշակը ծերերին չի վճարվելու, վճարվում է միայն 1 տարվանը։ Ես եկել եմ, դիմել եմ, վերջին 1 տարվանը արդեն ընթացքի մեջ է դիմումը, վճարելու են, ուղղակի ցանկությունս այն է, որպեսզի դիմեմ մեր հանրապետության ղեկավար մարմիններին։ Ես խնդրում եմ, ինձ պատասխանեք,
Այդ 3 տարվանը վրչի վերադարձվում։ Այդ ձեր կինը 50 տարի, 46 տարի աշխատել է Գոմերում, գոմախտների մեջ, իր առողջությունը քայքայվել է Գոմերում, աշխատել է մեր պետության համար, բարիք է ստեղծել, հիմա որ նա արդեն աշխատանքի օգնության կարիք ունի, նրա թոշակը չի վճարվելու։ Չէ՞ որ այդ թոշակը նրա երկար տարիների տակնաճան աշխատանքի արդյունքն է, որ նա պիտի հիմա ստանա ու իր ծերությունը ապահովի, վայելի։ Հիշեցնեմ, որ դեռևս 1 ամիս առաջ մարդու իրավունքների պաշտպան Կարեն Անդրեասյանը բողոքարկել էր այս օրենքի սահմանադրականության դեմ, եւ միայն փետրվարին հաշվի առնելով Կարեն Անդրեասյանի վիճարկումը, օրենքը սահմանադրական դատարանում կքննարկվի։ Իդեպերազդան հեռուստաընկերություն նույն բողոքով մի քանի ամիս առաջ դիմել էր Հանքավան գյուղի բնակիչ ազգության հույն Դոնալ Ավկիտովան, ով բազմիցս եղել էր պատկան մարմինների մոտ դիմել գրավոր եւ բանավոր, սակայն ապարդյուն։ Շարունակում ենք թողարկումը։ Հսկացուկը անակնկալի է բերել ավստրալիացի ձախորդ ձկնորսներին։ Ավստրալիական Little Audrey զբոսանավի անձնակազմը հետաքրքիր ձկնորսության մասնակից է դարձել, ինչի տեսանյութը տեղադրվել է YouTube-ում։ Ձկնորսական Թաճոն անվանումով հայտնի այս նավը ծառայում է սիրողական ձկնորսների քմահաճույքներին։ Այս անգամ Քեյնսի ափերի մոտ, որտեղ 4 հոգի փորձում են Մարլին Հնդկական օվկիանոսում տարածված ձկնատեսակ բռնել, Մարլին բռնելու մի քանի փորձեր նավերի ճավարտ են ունենում նավի համար, ինչպես կարելի է տեսնել YouTube-ում։ Իսկ այնուհետև ձուկը գրեթե հայտնվում է հենց նավի մեջ։ Այս վայրեջքը որսում է միանգամից 4 տեսախցիկ, Little Audrey-ի կայքում նշված, որ խոսքը մոտ 270 կիլոգրամանոց Մարլինի մասին է։ Լրացուցիչ հաղորդվում է, որ սիրողական ձկնորսներն այս անսպասելի ձկնորսությունից հետո թեթև վնասվածքներ են նույնիսկ ստացել։ Իսկ ահա ֆուտբոլի աշխարհում զանգվածային բախում է տեղի ունեցել հենց խաղադաշտում, գրանցվել է 9 կարմիր քարտ։ Ֆուտբոլի Մեքսիկայի 2-րդ դիվիզիոնի Tecos Dorados 2-1 հանդիպման ժամանակ տեղի ունեցել ֆուտբոլիստների զանգվածային բախում։ 36-րդ րոպեին երկու ֆուտբոլիստների վիճաբանությունը վերածվել է երկու թիմերի կռվի։ 5 րոպե տևած կրտուկից հետո մրցավարը 9 կարմիր քարտ է ցույց տվել 5-ը Տեկոսին, 4-ը Դորատոսին։ Հիշեցնեմ, որ հանդիպումն ավարտվել է 2-1 հաշվով։ Այսքանն էր այսօրվա լրահոսը, ես ձեզ հաշտ եմ տալիս, կհանդիպենք լուրերի հաջորդ թողարկմանը։ Մնացեք խաղությամբ։